Panem Boże, jego Twoje pokłonstwo. Amen. Մենք եկանք, հասանք միտեղ, որ եկեղեցին միջինք է ասում, այսինքն մեծ պահքը մեջտեղից կիսվեց։ Եվ այս բանը բնականից մեզ տանելու է նրան, որպեսի մենք արդյունքների ամփոփում անենք։ Ինչի համար ենք մենք այս մեծ պահքը սկսել, ինչ դիտավորություն ունեինք, ինչի հասանք մենք և ինչ բաների մենք չկարողացանք հասնել։ Սա ամեն օր մեր մտածմունքի հարցունքները պիտի լինեն։ Մենք չենք կարող կիսատ պռատ մի կյանք ապրել։ Եվ այս կիսատ պռատությունը գալիս է, որ մենք հստակ չենք պատկերացնում մեր նպատակը Աստծո առջև։ Երկրորդ, սա գալիս է նրանից, որ մենք չենք պատկերացնում, ինչու ենք այս բանը ասում, ինչու ենք այդ մյուսը անում։ Սա նշանակում է, որ մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ, մեր մարմնի մեջ դեռևս Աստծո թագավորությունը չի տարածվում։ Անցյալ օրը եղբայրներից մեկը ասում էր, երբ որ Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, որտեղից հայտնվեց խավարը։ Ճիշտ հարցը։ Գրված է, որ Տերը երկինքը ու երկիրը ստեղծեց։ Դրանից հետո գրված է, որ անդունդի վրա խավար կար։ Այսինքն ստեղծագործության մեջ հայտնվել են մի հանճարեղ մեկը, առավոտյան պայծառ, որ չէր ուզում Աստծո կամքը իր մեջ գործադրվի, բրդում էր, հրում էր, Աստծո թագավորությունից ազատ էր ուզում ապրել։ Եվ այնտեղ, որտեղ լույսը չկա, այնտեղ խավար է։ Շատ կարևոր էր կիրակի օրը մեր ամփոփածը, ես ուզում եմ այսօր կարճ ասենք ու առաջ գնանք։ Ուրեմն, անառակ որդու վերադարձին մենք մի քանի տեսանկյունով նայեցինք։ Առաջինը, այս տղան գիտեր, թե ինչ կա իր հորտանը։ Մենք պետք է հասկանանք այսօրվա ժամանակները։ Մենք ապրում ենք մի հասարակարգում, որը կոչվում է անկրոն հասարակարգ։ Օտարանունով ասում են սեկուլյար հասարակարգ։ Դա նույն հասարակարգը չի, որ 20 տարի առաջ էր։ Սա անկրոն մի հասարակարգ է, որտեղ իշխում են բացարձակ անաստված արշեքներ և քրիստոնյաների առաջ ծառայցել են բարդ, շատ դժվար խնդիրներ։ Ուրեմն, այդ տղան, որ հորից ուզեց բաժանվի, շատ լկտի ձևով բաժանվեց։ Կարճ, որ ասենք, այսպես էր, ախպեր, որն ասեց, ես չեմ կարող համբերել, մինչև դու մեռնես, քո բաժինը ստացվածքի ինձ հասնի, ես ուզում եմ քեզնից անկախ ապրել, տուր ինձ քո ունեցածի իմ բաժինը։ Չի գրած հայրը վիճեց, թե չէ, չի գրած, թե մայրը ինչ ասեց։ Ավետարանում չի նշում, արդյոք սրանք համոզիչ խոսքեր ասեցին այս տղային, թե չէ, բայց մի բան պարզ էր, որ Իսրայելում ես շատ պատ բան էր, հորը ասես, գիտես ինչ, դու շատ ես ապրում, արի շուտ մեռի, ես էլ չեմ դիմանում, ուզում եմ գնամ, քեզնից անկախ ապրեմ։ Եվ ես մարդը ձեն չի հանում, բաժանում ա սրանց իրենց իր ունեցվածքը, սա վերցնում գնում ա հեռու մի երկիր։ Եվ այդ տեղ ինքը հույս ուներ, կյանքը շատ բարվոք կլինի։ Ես ձեզ ասեմ, որ հորից հեռու լավ բան չկա։ Այսօր մարդիկ առանց կրոնի, առանց արշեքների հասարակարգ են կառուցում, որը կործանման է տանում իրենց։ Նրանք սրտի մեջ աստծո խաղաղությունը չկա։ Նրանք իրենց շատ մարդկանցով են շրջապատում, բայց սրտների մեջ մենակ են,
խաղաղությունը բացակայում է, որտեղ խաղաղության հեղինակը Աստծո Քրիստոսը խաղաղության իշխանը իրենց սրտերից բացակայում է։ Սա շատ բարդ, դժվար, անլուծելի հարցեր էր առաջ բերում։ Բայց ահա, այս մարդը խելքի է գալիս, ասում է, պետք է նամ գնամ հորս, ասեմ, մեղանչեցի երկնքի ու քո առջև, այլևս արժանի չեմ քո զավակը լինելու, երկրորդ մի բան էլ ասում։ Ասում է, ինձ քո բանվորների, վարձկանների նման համարի։ Ինքը չի գալի որպեսի ժառանգ լինի, որտեղ այդ ժառանգ լինելու իշխանությունը ինքը փողով առել էր, տուր ինձ ասել էր, ես չեմ ուզում քո երեխեն ըլնեմ։ Հիմա ինչ էր դուրս գալի, հաջորդ կիրակին, անցյալ կիրակին, եկեղեցին մեզ բերում էր տնտեսի առակը, և մենք անցյալ անգամ վերցրեցինք որպես տնտեսություն մեր անձերը։ Մենք տեսանք միտքը և հոգին նորոգելու մի քանի ձև, որոնցից հիմնականը սա էր, եթե դու մտքովդ կարդում ես Աստծո խոսքը, գիտես այդ խոսքը և չես անում, միտքը չի նորոգվում։ Հիսուսը առակներով էր պատմում, և մարդիկ ասում են, ինչու ես դու առակներով պատմում։ Ասում էր, դրսի մարդկանց համար սրանք մենակ առակ են։ Տեսնում ես ինչ է դու զգալի։ Այսինքը, երբ որ դու ինչ-որ բան Սուրբ Հոգի Աստվածը սրտիդ մեջ հայտնում է, դու դադարում ես, չես ուզում դա անես, կամ ինչ-որ պատճառներով հետաձգում ես, քո միտքը քարանում է և չես կարող մտքով նորոգվել։ Հաջորդը հոգու նորոգության հարցն էր։ Մենք ուզենք, թե չուզենք, մենք հոգի ունենք, որը հավիտենական է։ Աստվածը տվել է հոգին, բայց սա մեր հոգին է, մենք ինքնուրույն մարդ ենք։ Հիմա Աստված ուզում է վերանորոգել, հոգին և միտքը անհնար է վերանորոգել, եթե մենք մեր մեղքերը չխոստովանենք, եթե մենք չկանգնենք Աստծո առաջ և անկեղծորեն չխոստովանենք մեր սխալները։ Եվ երկրորդ, մենք պետք է բոլոր մարդկանց առջև ում մեղք ենք գործել, գնանք և մեղականք։ Երրորդը դուք գիտեք, երրորդ պիտի գնանք եկեղեցու առջև մեղականք, որը մենք անում ենք քահանայի առջև ծունկի գալով և մեղա ասելով։ Սրանք ուրեմն երեք պայմաններ են, որ անհրաժեշտ է պահել, որպեսի մենք կարողանանք նորոգվենք։ Հաջորդը, մենք տեսանք, որ ճիշտ քրիստոնեական կյանք տնտեսություն վարելու համար, մենք պետք է հասկանանք, որ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսն է։ Այսինքն, եթե դու ուզում ես ինչ-որ ճիշտ բան ունենաս, դու պետք է Քրիստոսի սկսես ճանաչել։ Սա շատ կարևոր բան է։ Հաջորդը, Աստված ասում էր, ճիշտ կենցաղավարություն ապահովելու համար հարկավոր է հին մարդը հանել և նորը հագնել։ Հանեք ձեր վրայից ձեր առաջվա վարմունքը, վարմունք ունեցող հին մարդը, և այդ հին մարդը հիշեք, խաբեբած ցանկություններով ապականված էր։ Սա շատ կարևոր բան է։ Շատ քրիստոնյաներ իրանց հին կյանքը իդեալականացնում են։ Օրինակ, երբ որ դուք ամերիկացիների, ամերիկա հայերի կամ ֆրանսա հայերի հետ խոսեք, իրանց համար Հայաստանը մասի սարնա, որ հեչ Հայաստանի հետ կապ չունի այսօր, մեկ էլ մի հատ լավ երկիր, բոլորը երջանիկ է, ուրախ ապրում են։ Իրանք իդեալականացրել են, իրականությունը չի սա։ Իրանք ինչ-որ մի հատ հայրենիք են սարքել, և այդ հայրենիքի վրա ուրախանում են։ Չգիտեմ, լավ է թե չէ,
Չէ, մեր հայրենիքը էս է։ Էս երկիրն է, մեր էությունը հին մարդն է, իր խապեպա ցանկություններով մեկտեղ։ Հիմա մեր կենցաղավարության մեջ, տնտեսության մեջ ամեն բան բովանդակել է աստվածային ծրագրի ներգործումներ։ Ինչ ասում, գիտեք, ուրեմն ասում է ստությունը մի կողմ ձգեք, ճշմարտությունը խոսեք ամեն մեկը իր ընկերոջ հետ, մենք իրարու անդամներն ենք։ Եթե իմ գլուխս ցավում է, իմ ականջիս չեմ կարա խաբեմ, թե գլուխս ցավում է, ամբողջ մարմինը այդ ցավը քաշում է։ Սա շատ կարևոր բան է, որ ամեն քրիստոնյա պիտի ընկալի, հասկանա, որ ինքը մյուսի մարմնի մի մասն է, և այդ մարմինը Քրիստոսի մարմինն է, Քրիստոսի հարսը, որի գլուխը մեր Տերն է ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Մենք հաջորդ փուլը, որ սովորեցինք, սա էր տնտեսության մեջ մեր մարմնի կամ մնացած տնտեսության մեջ ամեն բան Քրիստոսով բովանդակելը, որպեսզի մենք սովորենք մեղք չգործել և սատանային հակառակ մնալ։ Նայեք, Եվայի խաբնվելու պատճառն ի՞նչ էր, որ ինքը բանակցությունների մեջ գնաց սատանայի հետ։ Եթե ինքը իր խոսքի ամեմատ Աստված ասելանիկեր չեմ ուտում, չեմ էլ ուզում լսեմ, չեմ էլ ուզում հասկանամ, չեմ էլ ուզում այդ ճանապարհի մասին մտածեմ, ինքը չկարողացավ հակադրվել, որովհետև փորձառություն չուներ։ Բայց այսօր մենք շատ լավ հասկանում ենք սատանային, ինքը լուսավոր հրեշտակի նման մեր չորս կողմը պատածվում է, որպեսի կուլտ է։ Դժբախտաբար շատ շատերին ինքը կուլ է տվել։ Հաջորդ տնտեսությունը, որ Աստված ուզում է մենք Քրիստոսով բովանդակենք այդ տնտեսությունը, մեր ընտանիքն է։ Մեր ընտանիքներում երբեմն անհավատ մարդիկ են լինում, երբեմն հավատացյալներ են լինում, մարմնավոր հավատացյալներ, որոնք ուզում են մեր հավատքը շահագործեն։ Չեմ ամ, թե սպան սկասել եք, թե չէ։ Այ, ասում են, դու հավատացյալ ես, դու պատի սուտ չխոսես։ Ինչ գիտես, լավ գիտի, չէ, ու այդ գիտելիքով Աստված իրան դատելու է։ Ուրեմն մենք անցյալ անգամ մի հետաքրքիր բան տեսանք, որ մենք ռադիո չենք, միացնենք խոսանք, բաց թողեն, անջատվենք, մենք կարող ենք միշտ պիտի ճիշտը խոսանք, սուտը բնախ պիտի չխոսենք, բայց կարանք նաև չխոսենք, լուր մնանք, ձենները կտրենք։ Ուրեմն ընտանիքի մեջ մենք շատ բարդություններ ունենք, մենք պետք է հասկանանք, որ բաներ կան, որ մենք չենք կարա փոխենք ընտանիքի մեջ, թեկուզ բոլորն էլ քրիստոնյան են։ Նույնիսկ անհավատները կարող են գլուխ վերցնել, շահագործել մեզ և շատ մեր կրոնական զգացմունքները վիրավորեն։ Ընտանեկան կյանքի մեջ ես բարդությունը հաղթահարելու համար մենք պիտի բնավ հետ չկանգնենք մեր քրիստոնեական արժեքներից։ Մենք մի հատ ազգական բարեկամ ունենք, Սրա ամուսինը հսկա գումարներ էր ստանում, բոլոր գումարները ծախսում էր, տուն չէր բերում, ու գալիս էր կնոջը ծեծում ամեն օր, ծեծում էր և ասում էր ինձ փողել, դուր տանեմ ծախսեմ, շատ մեծ գումարներ էր ստանում, չեք պատկերացնի։ Եվ ես կինը անկեղծ սրտով զոհողություններով այս մարդում դիմացավ, մինչև ամուսինը մահացավ։ Գիտեք ոնց է, ինքը ազատ էր, ինքը կարար բաժանվեր, հեռանար և մեղք չէր, բայց ինքը ընտրել էր խոնարվելու, ծեծվելու, ջարդվելու մի ճանապար, որը մենք անվանում ենք խաչի ճանապար, և այս ճանապարի մեջ ինքը կարողացավ Քրիստոսի փառքը պատմել բոլոր ազգականներին։
Այսօր ուզում եմ ծանրանանք մի ուրիշ տնտեսության մեջ, այս եղբայրակցությունը որպես մի տնտեսություն, որ Աստված մեզ է տվել։ Ոնց ասեմ, մենք ուզում ենք դուք հստակ պատկերացնեք, այս ինչ բանա, մենք իրալու մարմնի անդամներ ենք, երբ որ իրար աշխատում ենք ինչ-որտեղ կապենք, մենք մարմինը կիսում ենք, երբ որ մեղք ենք գործում և աշխատում ենք մեղքը խուսափել, չապաշխարել, մենք մեզ մեկուսացնում ենք այդ մարմնից, շատ էական մի հատ բանա։ Աստվածաշնչն ասում է, այդպես մարդ չկա, որ մեղք չգործի, չէ՞, հիշում եք, սուտ են խոսում, նրանք ով ասում են, մեղք չեն գործում, բայց եթե մեղք ենք գործում, պիտի զղջանք, ապաշխարենք, խոնարվենք, և Հիսուս Քրիստոսի հանկարժեք արյունը, մեծարժեք արյունը մեզ կմաքրի ամեն տեսակի մեղքից։ Ես ձեզ շատ եմ պատմել այդ դեպքը, ամուսիններով եկան մեր տուն, ասին, համրետ եղբայր, մենք քո առաջ մեղք ենք գործել, մեզ ների։ Ասի, բայց դուք ինչ եք արել, ինչ կլինի, մի իմացի, թե ինչ ենք արել։ Ես ասի, ոչ գիտեմ, ոչ էլ, հետաքրքիր եմ իմանալ, բայց ինչ հտներ են, հա, տեսեք, ինչ որ խղճի խայթ ունեն, մարդը, չէ։ Հիմա այդ խղճի խայթը իր մտածված ձևով ուզում է մեղքերի թողությունը լինի։ Անիմ, աստծո, ինչ պետք է անենք։ Ես իրանց տարիներ հետո ասի, ասենք, թե մեղք ես գործել, պատմեցիր, ինչ պետք է հնա ավտոմատը Կալաշնիկովի հանեի, խփեի, պետք է ներեի, չէ։ Ես ինչ ձև եք հնարում, ինչ ասա, սա մարդկային կրոնը։ Եվ ես կրոնը հենց բանեցնում ես, տնտեսությանդ մեջ Քրիստոսով չես բովանդակում ամեն բան։ Սա շատ էական բանը։ Հիշում եք նոր տարին, որ եկավ, մարդիկ տոնածառ էին դրել։ Այս տոնածառի վրա լիքը փայլուն գեղեցիկ խաղալիքներ կան, եթե ծառի պտուղը չի, ուրիշն է կպցրել է ծառի։ Ճիշտ մեր մեջ տարբեր տեսակի մարդիկ կան, մարդկը լավ քարզում է, այդ պտուղ չի, այդ բանը, պարգևը, մարդկը շատ լավ հրապարակային աղոտ քանում, դա պարգևը, մարդկը աղոտ քանում, այն մյուսը բժշկվում է, կա չէ, դա ինչ է, պարգևը, պտուղ չի, բայց Աստված, որ մեզ ուզում է Քրիստոսով բովանդակվենք, ինքը որ մոտենում է, հիշում եք, որ մի օր Հիսուսը մոտեցավ է թզենուն, հա, ինքը չասեց, ես ի թզենի է, ես խնդրում բանկավարել, ինքը թուզ էր բանկավարել, Աստված մեզ պարգևներ է տվել, և այդ պարգևների համար ինքը, եթե ճիշտ ու ընդարձակ գործածենք, ինքը վարձքը տալու, փառք Աստծո, բայց իր հնդրածը ինչն էր, պտուղը, և Քրիստոսի որպես եկեղեցի, մենք Քրիստոսով բովանդակելու համար կարիք ունենք սրտած զղջալու, ոնակ մի դեպք ուզում եմ պատմեմ, ես կգնամ, քրոջս կխապեմ, հետո Աստծուց ներողություն կխնդրեմ, ես պատմությունը ռեալ պատմությունը, բայց ես պատմության մեջ զղջում չկա, հապա խապել կա, իրար Աստծուն չես կարա խապես, ես պատմության մեջ զղջում չկա, նախորոք նստում մեղք եմ գործ, մտացում եմ ինչ մեղք գործեմ, որ հետո մեղակա, այդ արածիտ մեջ Աստծու գործը չկա, որը զղջման պիտի տանի մեղավորին, սրանք Քրիստոսի եկեղեցին շատ քայքայող բաներ են։ Հաջորդը, որ կարա Քրիստոսի եկեղեցին քայքայի, բնավ ձեր բերանից ապականյալ խոսք թող չելը, հապա ինչ որ լավն է, պետք եղածը շինության համար, որպեսի լսողները շնորհք ստանան։ Լսեք, ուրեմն, մեղք չի ափր-ծփր խոսելը,
բայց շինություն չի, քանդում է։ Եթե մի բանը չի շինում, ինքը ինչ առնում, քանդում է։ Ուրեմն մենք շատ զգուշ պիտի մնանք, որ չլինի այս աշխարհի բառերը խոսենք։ Որպեսզի դուք պատկերացնեք այսօր մարդիկ ինչեր են խոսում, Անգլիայում մի հատ բառերան են տպել, ուրեմն 60 թվականից առաջ ծնված մարդիկ չեն հասկանում այդ ինչա, երբ որ դուք ինտերնետով անգլեն չմիան նայողներ որ ելնեն, կտենաս բառերա, բառերանը բացում ես, չես հասկանում ինչա գրած։ Լրիվ ուրիշ բան ա գրած, լրիվ ուրիշ բան են հասկանում, այսօր հայերենն էլ ունի տես բառեր։ Այսինքն առաջ ա եկել ապականված այս խոսակցությունները, որը Քրիստոսի մարմինը կարող է քայքայել, մասնավոր շատ վատ անվայր խոսքեր կարող են լինել, որ կարող են քայքայել և բնավ շինությանը չեն ծառայում։ Աստծո Սուրբ Հոգին մի տրտմեցնեք, որով դուք կնքվեցիք հրկության համար։ Ես տեսեք փոքր բաները պատմելուց, առաքյալը գնում է Սուրբ Հոգուն, ասում է դուք Քրիստոսի մարմնի մասն եք, դուք այսօր, երբ որ Աստծո Հոգուն դեմ եք գնում, ինքը տրտվում է։ Մենք բոլորս հիշում ենք, թե ինչքան ենք տրտմեցրել Աստծուն։ Աստված մենք իմ մոտ շատ է կատարվում այդ բանը աստվածաշունչ կարդալուց։ Երբ որ աստվածաշունչ կարդում եմ, Աստված ասում է Համլետ, ահոթի, տես հլը ինչ եմ ասում քեզ։ Ես ասում եմ, ես գլուխը պրծնեմ, հա, հետո կաղոթեմ։ Բայց Աստված հետս խոսում է, էդ դու ով ես դառել, Աստծո ձենը չես լսում, չես հնազանդվում։ Սրանք վատ սովորություններ են մեր մեջ, որ մենք մի կողմ պիտի դնենք և Սուրբ Հոգին աշխատենք չտրտմեցնել, որովհետև մենք Սուրբ Հոգիով կնքվել ենք փրկության օրվա համար։ Ամեն դառնություն, բարկություն, սրտմտություն, աղաղակ հայհոյություն վերցի ձեզմից իրենց չարություններով մեկտեղ։ Մենք գիտենք, որ մեղքը լիքը բաներ է ծնում։ Հայ եկեղեցին գեղեցիկ ասում, ասում հպարտությունը և նրա մասերը, լիքը մաս կա հպարտության։ Բայց մարդիկ կարան քաղաքավարի անուններ դնեն այդ հպարտությանը, լիքը անունները կարան փոխեն, որպես դա չկոչվի հպարտություն։ Հիմա տեսեք ինչ ասում Աստծո խոսքը, որ այս եկեղեցին մեր քրիստոնյաները մեր տնտեսությունն է, մերն է, դա Համլետի որ սեփականությունը չի։ Ես ես եղբայրակցությունը ասեմ ձեզ, չեմ հիմնադրել, ուրիշ մարդիկ են հիմնադրել, տվել են մեր ձեռքը։ Սա Աստծո հիմնադրած մի միությունն է, մեր սեփականությունը չի, մենք Աստծո սեփականությունն ենք, չէ՞։ Հիմա ինչ ասում, նայեք, իրենց չարություններով մեկտեղ, առաջինը, դառնություն, իրենց չարություններով մեկտեղ։ Դառնությունը ինչ է։ Շատ մեր կյանքը այսօր բարդ է, համ ֆինանսական դժվարություն ունենք, համ բարեկամ ազգական, գիտեք, սաղ մեր վրա խռում են, իրար վրա խռում են, այսօր այսի մենք չենք ուզում ասենց ալնի, բայց սենց է, ընտանիքիտ անդամներն էլ, մեկե կտենաս, լրիվ ուրիշ մտքերով են մոտենում քեզ, յանի խորուրդ են հակցնում, կարծիքդ են ուզում իմանալ, բայց սրտների մեջ բարդ վիճակը, եվ քո մեջ դառնությունը առաջանում, ինչի ասենց։ Ես միշտ պատմել եմ այդ քերու սորոխորս պատմությունը, սրանք, որ մեր տուն էին գալի, ամբողջ տունը խառնվում էր, քերին եկավ մեր տուն։ Ես խեղճ քերին է, շատ խելոք մարդ էր, կյանքում մեկին դիտողություն չէր անում, տես խելոք գալի նստում էր, ծողոնք էր մեր, հա, բայց ամբողջ տունը խառնվել էր քերին այքի, հորողբերս այքի, ու սաղ խառնվեին տունը, կարգի կդնեին, որեղ պարն եկելա մեր տուն։
Այսօր քերի գա, օրոպեր գա, բարով գա, բարով գնա, այս հեղինակությունները կործանվեց մեր մեջ։ Եվ այս կործանված հեղինակությունների մեջ ինչի էի պատմում, որ այս բարեկամներին, որ կարող է սրտիդ մեջ ինչ-որ լավ սիրում ես, ինչ-որ գեղեցիկ համարում ունես, մեկ էլ վիրավորում են քեզ, տենում ես, ինչ-որ փողի ակնկալություն ունեն, հա, պատմեցի մեր ազգականը մի օր մեզ զանգեց, ասեց, այ տղա, ասեց, ամոթ չես անում, $10,000 ինչա, որ ինձ չես տալի։ Անկեղծ է այդ կինը, գիտես, սենց 5-6 տարին մի անգամ իրար հետ հանդիպում, մենք այդ օրը զանգելը, ուրեմն ես կինը մտածում եմ, որ ես միլիոններ ունեմ, հա, $10,000 չեմ ուզում իրան նվեր տալ, առաջինը ունենայի, չգիտեմ, խիպտի իրան տայի, անկեղծ, բայց երկրորդը դես փողել չունեմ, վերջը, այդ մեր ազգականի այդ շատ վատ հարաբերության մեջ եղան, բայց սրտիս մեջ դառնություն եղավ, իմ ազգականս է, ինչի ա տենց բաներ ասում ինձ, վատ է սրնեմ, ու այս դառնությունը չարություններ ա բերում մեր մեջ, լավ, հա, այդքան անհասկացող ես, բա որ չես հասկանում, ուր ես տենց խոսում, հաջորդը բարկությունը, բարկությունը ինչից առաջ գալ, մեր կյանքի մեջ երբեմն բաներ մեզնից կախված չի, օրինակ, երբ որ ես աղոթք եմ անում, որ աղբերս դարձի կապաշխարի, այդ բանը ինձնից կախված չի, կախվածը շատ տեսակ բարդություններից, ես աղոթք եմ անում, որ աղբերս ապաշխարի, հարսս էլ աղոթք էր անում, որ աստված իրա ամուսնուն, հա, առողջ պահի, այդ երկուսը կարող է իրար հակառակել, դրա համար աստված ինչ անում, այդ աղոթքիս պատասխանը ձգումը, եվ երբ որ ես տենում եմ աղոթքս չի պատասխանում, կամ մեկը մի վատ արարքա ցույց տալի իմ համար, ես բարկանում եմ, լսեք, մենք անցյալ անգամ ասինք եկեք աղոթենք Ճապոնիայի համար, չէ, ես չգիտեմ քանի հոգի են աղոթել, բայց մենք միշտ հիշում ենք, ասում ենք Տեր ողորմություն արա մասնավոր քրիստոնյաներին, իմաստություն, հանճարտություն, որպեսի կարողանան այդ դժվար պահին այդ ժողովրդին մխիթարեն, հաջորդը ես էլ ասեմ ու ավարտենք, սրտմտություն, աղաղակ եւ հայհոյություն, ես չգիտեմ ոնց առաջացե առաջի հայհոյանքը, միգուցե դուք գիտեք, բախվանա, չգիտես մարդխի է հայհոյում, ինչ իմաստ ունի, ասենքը նեղվը մասրտի մեջ, անիտումը, այսինք առան պացապե, բայց հայհոյանքը հեշտ չի հասկացում, ուրեմը նեղ սրտություն, սրտմտությունը պատում մարդուն, հայհոյումը, ասմա ես բաները պնավ ձեր մեջ չլնի, որպեսի դու կարողանակ ձեր մեջ թույլ տակ հաստատվի Աստծո թագավորությունը, մասնավոր մեր տնտեսության մեջ, մեր աղոթատեղի մեջ ամեն բան Քրիստոսով բովանդակվի, ես ամեն բանը ուզում ա Սուրբ Պողոսը ես Եփեսացից ուղերձի մեջ ամփոփի, ինչ ասում, Աստծո նմանող եղեք սիրելի զավակների պես, մենք միշտ Աստծո խաչին նայող մարդիկ ենք, հիմա շուտով պդի տոնենք ավետման տոնը, որ աշխարում տիեզերքում ամենամեծ տոննը, երբ որ այդ հրեշտակապետը կանգնած խոսում էր Մարիամի հետ, Մարիամի մեջ հայտնվեց Աստված, շատ մեծ դեպքը, Աստված տիեզերքը ստեղծող Աստվածը որոշեց մարմնանալ, մարդանալ, հայտնվել մարդկանց մեջ, հայտնվել մարդու մեջ, և ինքը մարդկային կերպարով հայտնվի աշխարում, և որ մենք ասենք, որ
հնարավոր չի աստծո նմանող լինել, աստված մեզ ասում է հեսա։ Այս վերջերս մի հատ գրքի լրացումներ էի գրել, այնտեղ գրել էի, որ աստծուն էր տեսնում ադամը։ Այս մի հատ պրոֆեսոր գրել էր, թե ոնց կարա մարդը աստծուն տենա, ուրիշ տեղից համար էր վերել, որ աստծուն ոչ-ոք չի տեսել։ Ես էլ ինչ գրեցի, գիտես, մարդիկ հազարներով ում տեսան Քրիստոսին, չեն պատկերացնում, որ մարդիկ մտածում են Քրիստոսը աստված չի, մի քիչ ուրիշ է, ի՞նչ դա մի քիչ ուրիշ, հենց որ ուզում ես իմանաս, հենց լավ էլ աստվածը մարմնով հայտնված, ուրեմն երբեմն մեր հավատքը բանավոր է, բանես, գիտենք, բայց հենց կիրառում եք, տեսնում ենք, ոչ իմանալ չգիտեն։ Ուրեմն, եթե դու կյանքիդ մեջ բնագավառներ, ոլորտներ ունես, որտեղ չես կարում աստծուն նման լինել, պիտի Սուրբ Հոգուն ահոթես, աստծուն խնդրես, որ քեզ օրհնի։ Մենք շատ ենք ուզում, որ մեր կյանքը օրհնության մի կյանք լինի։ Տեսեք, նախտի քրիստոնյաները եփեսացիս, որ անառակությունը աստված պաշտություն էր, կռա պաշտություն էր, ինչ ասեմ, պոռնկության ամեն կերպ պղծության, ագահության անունը անգամ պետ չէ հիշվի ձեր մեջ, կարշելի բաներ, հիմարական խոսքեր, խեղ կատակություն, որ չի վայելում, այլ մանավանդ գողություն տվեք։ Այմարդ, այդքան ժամանակ ունեք, մի մոսի բաներ եք անում, ասում առաքյալը, հա, այդ աստծուն փառք տվեք, այդքան ժամանակ ունեք, ձեր ժամանակը սպառնուեք տարբեր հիմար միջոցառումներով, այդ կարող եք օգտագործել աստծուն փառք տալու համար։ Ուրեմն մենք շեշտեցինք տնտեսությունը երեք տեսակ, առաջինը մեր անձը, որպես անհատ։ Մեկ նասես, բա մարմինը ոնց մաքուր պահենք։ Ասի շատ հասարակ, երբ որ դու լողանում ես, մարմինըդ մաքուր է մնում։ Երբ որ մեղքը խոստովանում ես, մարմինը մաքուր է մնում։ Երբ որ սատանային հակառակ ես, մարմինըդ մաքուր է մնում։ Երբ որ դու ուրիշներին չես նախանձում, չես բանվածում, չես չարախոսում, մարմինըդ մաքուր ամանում։ Մենք չենք կարա այդպես բռի ձևով միտքը հոգին ու մարմինը իրարից առանձնացնենք, ամեն մեղ մարմինը ապականացումն է, դրա համար մեռելների հարությունից նրանք, ովքեր աստծո թագավորության մեջ հաստատված չեն, կրակով պիտի վառվեն, նրանց որդը, ասում էր Հիսուս, չի մեռնելու, և այնտեղի կրակը չի մարելու, չի քչանալու, չի փոքրանալու։ Այս բանը թող մեր սրտի մեջ հաստատ լինի։ Ես ուզում եմ մի փոքր վերադառնանք անառակ որդու օրինակին։ Երբ որ այս տղեն հետ վերադարձավ որդունը, առաջին օրը գիրկը ընկավ, հայրը համբուրեց, ճիշտ է, երկրորդը տեսավ աղբերը հենա իր ձեր կռիվ սարքում, բայց դուք չեք կարդա, որ այս մարդը աղբուրն ասում, աղբեր ջան, սաղ եմ էլի, ուրախացի, մեռած էի կենդանացա, կորած էի գտնվեց, ինքը լուր ամանում, ինչի համար, որովհետև ինքը չի եկել որպես որդի, ինքը եկել է այդ տանը մեջ որպես ծառան, ամեն իշխանությունը ինքը թողում է հորը, թող հերը զգոսա, ես կեմ խոսում, հլը փորձեք այդպես, հլը փորձենք թույլ տանք մեր հորը, որ մեր տեղը խոսի, մեր տեղը գործի, մեր տեղը դիտողություն անի և նկատողություն անի։ Մեր քույրերից մեկը հենց հավաքվում ենք, ահոգի սկսում էր խոսել, հենց քարոզը վերջանում էր, սուս էր մնում, պատմել եմ, դա հանճարի մարդ էր, հենց քարոզիչը բերանը բացեր, ինքը կխոսար, քարոզը հենց կվերջանար, լուր էր մնում, քանի հոգի սրան դիտողություն արին, վրեն չհասնեց։ Երևի այդ դիտողություն անողները այնքան էին հուսահատվել, սկսել էին աղոթք անել։ Մի օր, այս
կողքը մի հատ մարդ է նստում, խոսում այս մասին, չի կարելի, քառսի ժամը ինչ են խոսում, այդ կինն է ասում, էլ սկսել էր չխոսալ, հա ասեցինք, հա քննադատեցինք, հա սովորեցինք, չէր ասել, բայց Աստված սրտին կպել էր, մենք երբեմն Աստված էլ մեր սրտին կպնում, ա չենք լսում, պատմել եմ ձեզ, քարոզից հետո մի կին եկավ ասեց համրետ եղբայր, ես ես աղոտքի տեղը չեմ իմացել, երազումս Աստված ինձ ասեց գնա աղոտքի, ես էլ լսում եմ էլի, բայց ասեց ես որոշել եմ չգամ, դու ինչ ես ասում, ասի քուրջան, Աստված քո հետ խոսելա, դու էլ որոշումդ կայացրել ես, ես էլ սուս եմ մնում, ինչ ասեմ, Աստված ինձ ասելա գնա, ես որոշել եմ չգամ, ինչ կարաս ասես, ձենը սկզում եմ, աջոտ, էդ դու, էդ Աստված, գնացեք ձեր հարաբերությունները իրար հետ շտկեք, ուրեմը մենք տեսնում ենք, որ ես անառակ որդու վերադարձը շատ էական էր ես զավակի համար, ինքը մի ուխտ ուներ, որը չէր ասել, սրտի մեջ էր պահել, ես կգնամ խորստուն և ընդետ ծաղրա կարգնեմ, ծաղրան չի կարա բան ասի, ավակ աղբերը, եղբայրը, ինքը հայրը իշխանությունը տվել, որդիը, բայց ինքը ծաղրա է, սա քրիստոնյաների մեծ, շատ մեծ սքանչելի հատկությունը եթե սովորենք, հետաքրքիր է, որ քարոզը, որ վերջանում, ամեն մարդ մի բան գալի ասում է, ձեզ շատերը չեն ասում, բայց մի քանի, երբեմն գալիս ասում են, եղբայր շատ լավ էր, ազդվեցի բան, բայց հետաքրքիր ուրիշ բաները են ասում, պատմեմ մի հատը, մեկը եկավ ասեց, եղբայր, այսօր դու չպատմես Հիսուսի երկրորդ կարստից, բայց ես ինչ չէի ուզում երկրորդ կարստից պատմել, Աստվածաշունչը տեսել եք ինչ գիրքը, կա մի քարոզիչ, որ կարանա 40-45 րոպեն ամբողջ Աստվածաշունչը պատմի, ու դու զարմացած ես կնոջը նայում ես, խենք զարմանում, գիտեք, չեն հավատում, որ ես խոսքը Աստծո խոսքն է, որ մեր սրտերի հետ է խոսում, սրանք իրանց մտքի երգով են ապրում, Ռոմեացի սուղերձի մեջ ասում է, որ այս մարդիկ իրենց մտքի երկով վարդապետներ, տարբեր տեսակի ուսուցիչներ, տարբեր տեսակի գաղափարներ են դիզում, այսօր քարոզից գալուց մի կին ասեց, կարող է ձեր անունը Համլետը, Համլետ եղբայրն եք, հա ասի, տենց նման բանը, ասեց մի հատ բան եմ ուզում հարցնեմ, շատ վրես ազդեց, ասեց ես ողոքական եկեղեցու հավատացյալ եմ, ես Վասուլայի գիրքը ունեմ, ինչ ես ասեմ, կարդամ թե չէ, ուսուս քեզ չեմ կարա ասեմ, կարդա թե չէ, բայց այդ գրքի մեջ բաներ կա, որ մեր եկեղեցին Աստվածաշունչը այդ բաների մասին չի խոսում, գնում ես երգիք, լիքը կայաններ կա դիսպեչարանացներ, ըստ է երկրի վրա պետք աղոթեն, որ դու դեից ապրես, անցնես, ես քեզ մի հատ գաղտնիք ասեմ, Հիսուսի կողքի ավազակի համար ոչ ոք չաղոթեց, նույնիսկ չի գրած, որ բարեկամներն եկել են, հա, գրածա, չէ, գիտես քե չեն եկել, ամաչում են, այնպես ասում են, ես ավազակը քի ավազ, ես մարդը քի ավազակություն արի, իսկ Հիսուսի մաման, հա, ընդեկ կանգնած էր Հովհաննեսի հետ, մենք շատ պիտի մտածենք այդ մարդը, մերնելուց հետո պտի սրա համար աղոտքներ անես, մենք պարտավոր ենք մեր ննջեցյալներին հիշենք, օրինակ մեր Վեներ քրոջ քույրը մահացա, ես մի քանի օրը, այսօր կարծեմ թաղում նա, Աստված թող հոգին լուսավորի, որ ասեց քույրս մահացել է, բոլորս մտածինք մի հատ մեծ քույր ուներ, հիվանդ, ծանր, ասենք էդ է մահացել, բայց այն առողջ ուներ մահացել, որ հիվանդություն չուներ, ով կարա նստի մտածի, հիմա Վեներային պոդի մենք ասենք ստեչի դրա համար եմ ասում, Վեներան ջան, բանու գործը թող, քրոջդ համար
Աղոտ կարամ, որ այդ ծակերով կարանա գնա, ոչ, Հիսուսի անունը ինչ է, փրկի չէ, ինքն է փրկողը, մենք սուտի մոտի վարդապետություններ չհնարենք ու չմոլորվենք այս աշխարում եղող փուչ խոսքերով, ուրեմն, առաջին տնտեսությունը, որ Աստված մարդուն տվել էր, դա մարդու անձնը, Հիսուսն էլ թարսի նման, ինչ ասում, ասում անձը ինչ արա, ուրացի, անձը ուրանալ է, ասում է Հիսուս, շատ քիչ բանը, հիշում եք, դու պտի խաչն էլ վերցնես վրետ, խաչը ինչ ա, նեղությունները, այդ մեր բարեկամի հետ կապված, այդ աղջիկը, ասում էր ամուսնուս նենց եմ սիրեմ, այմ արդ ասում ես ինչ բարեպաշտը եմ, այդ կան ծեծելուց սիրեմ ա, հիմա համարը ոչ ոք կնգան չի սիրեմ, բայց կնանիք էլ մարդկանց չեն սիրեմ, ուրեմ էդ խաչը ասում ա վերցրեք, խաչը, անձը դուրացի, խաչը դվերցրու, էլի քիչը, ինչ կանես, պիտի Հիսուսին հետևես, հետել ա քիչ, ինչ կանենք, ամեն օր պիտի Հիսուսին հետևենք, այսինքը ամեն օր Հիսուսին նման պիտի աշխատենք ապրենք, մենք չենք ասում, թե մենք կատարյալ ենք, մենք չենք ասում, Աստված ոչ մի տեղ չի ասում, ո, Համլետը արդեն սուրբ է, այդպես բան չկա, չէ, բայց մենք ձգտում պիտի ունենանք դեպի դա, սա եկեղեցու կոչումն է, ամեն քրիստոնյայի կոչումը, երկրորդ, Աստված մեզ ընտանիքը տվել, ես շատ շնորհակալ եմ մեր քույրերից, երկու անգամ քարոզ արեցի դրա մասին, մարդիկ, որ տունը անաստվածներ կա, նա մասնավոր ամուսին է, ասի գնա ինձ սրբապատկեր ունես հանի պահի, հիշում եք այդ քարոզը, ոմանք կարողա հիշեն, ու երբ որ պահել էին, ես մարդն եկի ասել, այ կնիկ, այն նկարը լավ էր, բեր, եկավ ասեց, ինչ անեմ, տանեմ, ասի, տար ամուսինը, դա ասում ա, հետ տար կախի, դու մի նախաձեռնի, երկու անգամ, երեք անգամ խոսում ես, հետ կանգնի, թող իրենք խնդրեն, թող իրենք կան հարցնեն, դու մի զզվացրու Քրիստոսի ավետարանով, եսի քո նավսից ա, շնչիցը տա, մտքիցը տա, սա կարա ավետարանին վնաս բերի, և եթե մեր մեջ հիմա կան մարդիկ, որ ես սխալը թույլ են տվել, տեղի անտեղի մարդկանց աստուց են խոսե, երկու կամ երեք անգամ խոսելուց ավել զզվացրն են, եկեք լուր մնար սովորենք, են որ նասի չէ, ես որ էր, մենք հոր ռադիո չենք, կնոպք են սխմենք խոսանք, մենք կարանք լուր մնանք, ավելի շատ ասում ա, լսեք, քանց թե խոսեք, ուրեմն սա շատ կարևոր ա մեր ընտանիքների համար, մասնավոր աղոտ կանել, որպեսի դիվային զորություններից ազատվենք, և միշտ հիշենք, որ մեր կանայք, մեր սիրելի քույրերը, իրավունք չունեն քահանատան ընտում, էդի պտի ասի ամուսինը, պտի հարմարացնես, պիտի ամուսինը ասի, այո, լավ կլնի, որ քահանա բերենք, թե շատ կաներ բանա այդ քահանա չտանելը, ուրեմն մենք առաջ եղբարակցությունը ուներ աղոթաշուղով, կիրակի և չորեք շաբթի, և ունենք երկու շաբթի օրը աղոթաշուղով էր, երբեմն քույրերը այդ շուղով իրանց տունը են կանչում, գիտեք ինչի, որպես իրանց տունը մաքրվի, չէ որ գրածը երկու իրեք հոգի իմանունով հավաքվեն, ես ընտեղ եմ, Աստծո օրհնությունն ու ներկայությունն էր, և տունը ժամանակ առ ժամանակ մաքրվում էր, ուրեմն ընտանիքի մեջ կան բարդ բաներ, որ չես կարա ստեղ պատմես, շատ լավ կլնի, որ մենք աղոթքով այս հարցերը լուծենք, մի անգամ մի հատ գրասենյակ էի գնացել, մի գրություն էր, այդ գրություն ասում էր, կյանքը շատ փխրուն ա, չես կարա բռնես, կփշրվի, պտի աղոթքով բռնես, շատ բաներ կան մեր կյանքի մեջ, որ մենք չենք կարա, այդքան հեշտ լուծելի չի,
պիտի աղոթք անենք։ Հաջորդը մեր եղբայրակցությունն է։ Այստեղ հավաքվում ենք որպես հայ եկեղեցու զավակներ, աղոթք աղաչանք ենք բարձրացնում Աստծուն։ Եթե մեկս մյուսի հանդեպ բանում ենք, անկեղծ մեղադրանք, սխալ ենք արել, հերացել ենք, անփույթ ենք գտնվել, մեղադրանք, եւ կարողանանք եկեղեցու մեջ, եղբայրակցության մեջ Քրիստոսով աճել։ Այս եղբայրակցությունը դժվար տեղ է, ամեն մեկս կոշտ ու կոպիտ բաներ ունենք, բնավորության կծեր, հա, եւ կարանք իրար լղկենք, չէ, այս ձերդ որսենց մաքրում ես, լավ բան ես անում, այս մեկ է կտենաս ցավացնում ա, այս կոշտ ու կոպտությունները մեր մի կոմֆորտ դնենք, մենք կարանք անկեղծ քայլենք այս հավատքի կյանքը։ Ես շատ քրիստոնյաներ եմ ճանաչում, որ ասեցին մեզ եկան, ասեն, գիտեք, ձեր մեջ սեր չկա, գնում եմ սերով տեղ, գնացել ա, տեսել այդ մածունի գլուխը, մենք մի հատ մածուն ծախող ունեինք, ես ին ոնց են անում, մեջը լրիվ մածունը սերը քամած առնում, երեսը երևի ուրիշ մածուն են դնում, յուղը բռնում ա, մտածում ես ինչ յուղոտ մածուն ա, հա, դե վերջը պրյում են անում, ուրեմն գնացել են այդպես յուղոտ տեղ, մի քանի ամիս հետո ինչ կլնի էլի, այդտեղ ձեր մոտ ավելի լավ էր, մենք մի քիչ ճիշտ ասած այդքան էլ լավ չենք վերաբերվում այդ վերադարձողներին, այս դերը թո ողորմություն անի, դու չես կարա աշխարհը փոխես, դու չես կարա հարևանիդ փոխես, բայց կարաս այդ մարդկանց համար ինչ անես, աղոթք անես, աղաչանք անես, դու չես կարա քո ընտանիքը փոխես, բայց կարաս աղաչանք, պահատանք անես, եւ Աստծո Սուրբ Հոգին կգա ու այդ գործը կանի, որպեսի մեր տնտեսության մեջ ամեն բան բովանդակվի Քրիստոսով, որը ի՞նչն է, գլուխն է, ամեն բան բռնողը։ Տերը թող մեզ առատապես օրհնի, ոտքի կանգնենք։